Գյուղի առաջնահերթ խնդիրը աշխատատեղն է, ամենաառաջինը, որ որոշ չափով արտագաղթը կանխվի։ Գյուղում երևի երկու հատ տնտեսություն է, 100-ը դատարկ է։ Զուտ աշխատանքի խնդրից ելնելով մարդիկ լքենք է գյուղը, չեն մնա գյուղում։ Երկրորդը փողոցների վիճակը անմխիթար, ну, շատ գիտեմ։ Հիմնական զբաղմունք որպես։ Հիմնական զբաղմունքը անասնապահություն, մեկ է հողագործություն։ Ուրիշ զբաղմունք չկա գյուղում։ Գյուղում ուրիշ զբաղմունք չկա։ Այստեղ դուք արոտավայրերի հետ խնդիր ունեք, չէ՞։ Տեղյակ չեմ։ Ոռոգման ջրի։ Ոռոգման ջուրը քաշել են, պիտի նայեն նոր աշխատցնեն։ Նայեն կարտարացնե, չի արտարացնե, ինձ ժամանակը ցույց կտա։ Իսկ ինչպես եք գնահատում պետության աջակցությունը սահմանին ապրող մարդկանց։ Թվում է, թե պիտի ամբողջ ուշադրությունը կենտրոնացած լինի հենց սահմանին ապրող մարդկանց վրա։ Դե պիտի սահմանամերձ գյուղերի ժողովուրդը, ժողովրդին ավելի շատ ուշադրություն դարձնեն, որովհետև որ չլքեն գյուղը առաջինը։ Այսպես ասած, լավ պիտի տերանի սահմանամերձ գյուղերին, որ գյուղը չլքեն։ Իսկ հիմա ի՞նչ տպավորություն եք ստանում։ Տեսնում եք դպրոցներ են փակվում։ Էդի արդեն շատ վատ է։ Իմ կարծիքով շատ վատ է, աշխատատեղեր կկրճատվի։ Աշխատատեղեր առաջնահերթ կկրճատվին։ Ենթադրենք խոսքի մեջ դպրոցում 10 հատ ուսուցիչ կա, հիմա իրեք գյուղը պիտի միացնեն իրար, 30 հատ ուսուցիչ պիտի գործադուլի կարգավիճակ ունենա, 10 հատը պիտի մնա, ավելի շատ աշխատատեղերի խնդիր կունենան արդեն, գործազուրկները շատ են անգա, իմ կարծիքով։ Բացի գործազրկության այդ աննախադեպ տեմպերից, գիտեք, որ գյուղի դպրոցը փակվելը մեծ ռիսկ է իր մեջ պարունակում, արտագաղթի հետ կապված նաև։ Այստեղ դուք որևէ միտում տեսնո՞ւմ եք։ Խո այդ ձեր տված հարցը այդ մեր գյուղին չի վերաբերի, որովհետև հիմա մեր գյուղում են այդ ամեն ինչը կենտրոնացնելու։ Նոր դպրոցը մեր գյուղում են կառուցում։ Հա, ձեր գյուղում չէ, բայց համենայն դեպս սահմանամերձ գյուղերում տեսնում ենք դպրոցներ են փակվում։ Հա, հա։ Այդ վտանգի մասին Դե ինչ եք կարծում, ինչ է անում պետությունը։ Դիք չեմ ասել, ժամանակը ցույց կտա էլի, ինչ կեղնի։ Ձեզ համար արդյոք պարզ է այս իշխանությունների վարած քաղաքականությունը։ Բաներ կա ճիշտ կենեն, բաներ կա սխալ կենեն։ Ի՞նչն են օրինակ ճիշտ անում։ Դա շատ գիտեմ, բայց սա կենեն էլի։ Հիմա այդպես կոնկրետ բաներ չեմ կրա թվարկել, բայց թե հարցեր կա, որ ճիշտ կմոտենան։ Ինչ-որ բան փոխվել է 2018-ից հետո։ Չէ։ Հավատա չէ։ Փոխվել է, ոռոգման ջուրն է, որ սաղ ցանցը թազային քաշ է։ Աշունը փորձարկեցին, նայենք, էս տարի պիտի աշխատի թե չէ։